Վիտասպար ողջական կենտրոն, հանգստի եւ առողջության աննախադեպ համալիր Հայաստանում։ Դոկտոր Ֆիշ, ֆիշ թերապիայի հիմքում գարարուֆաձկներն են, որոնք իրենց բերաններով մաքրում են ոտքի մաշկի չորացած ու մեռած բջիջները։ Մաշկը մաքրվում, թարմանում եւ բուժվում է։ Դայվինգ, ստորջրյա աշխարհի սիրահարները կարող են սուզվել ջրային խորհրդավոր աշխարհ, ինչպես նաեւ գրանցել իրենց ամուսնությունը հենց ջրի տակ։ Լողավազան, հանքային ջրերով լողանքներ, որի արդյունքում բարձրանում է օրգանիզմի հարմարվողականությունը, ակտիվանում է այրան շրջանառությունը, կարգավորվում նյութափոխ հանակությունը, Կլեոպատրա սրահ, կաթով եւ մեղրով լոգանքներ, մաշկը փափկում է, թարմանում, հարթվում են կնճիռները, աղի սրահ, այստեղ անցկացրած մի քանի ժամը կօգնի մոռանալ սրտանոթային համակարգի ու շնչուղիների հետ կապված բոլոր գանգատները, մերսման կենտրոն, բուժիչ եւ հանգստացնող մերսումներ, Վիտասպայի բարձրակարգ ռեստորանային սրահներն առանձնանում են նրբաճաշակությամբ, ինտերիերով ու չկրկնվող ուտեստներով, կանաչ սրահ, այն առանձնանում է անտիկ շրջանի կահույքով եւ բարձրաճաշակ ու անկրկնելի սպասքով, XO ռեստորան, կահավորված բարոկո ոճով, անկրկնելի ուտեստներ, որոնք մատուցվում են ավելի քան 400 տարվա պատմություն ունեցող սպասքով, հարմարավետ ու բարձրակարգ հյուրանոցային սենյակներ տարատեսակ ոճով ԿՄՀ հաճախորդների համար, Վիտասպա առողջության եւ ինքնազգացողության կենտրոն, հանգստի եւ առողջության հարմոնիա, հասեն, Երևան, Սևան Մայրուղու սկզբնամաս, բացումը օգոստոսի 1-ին։